кинотеатре города Нинуцминда премьера первой части игрового фильма «Пуля» прошла с большим успехом. В течение всего времени снятия фильма и подготовки его к показу режиссеры до последнего держали в тайне фильм «Пуля». Фильм имеет криминально-детективный жанр. Зал кинотеатра был полон зрителями. Хотя в фильме снялась лишь одна девушка, в зале присутствовало большое количество представителей прекрасного пола. И премьера началась с представлением главных героев. Во время презентации Вагиритян отметил, что вторая часть фильма будет снята через несколько месяцев. Շատ էին գրում եւ այդտեղից էլ մենք շարունակեցինք սյուժե։ Դրա համար հարցում են ինչի հենց առաջին ֆիլմը կրիմինալ է, դրա համար այդ փոքր դրվագը մենք ներկայացրել ենք կրիմինալ եւ այդպես պետք է շարունակեն։ Իսկ անցած տարի մենք հոկտեմբեր նոյեմբեր ամսներին, որ մենք ուսումնասիրել ենք ֆիլմ նկարելու պրոցեսը, այդ ժամանակ մենք սյուժետ ենք գրել, որը մեր հիմնական նպատակն ասեմ, որ սա Ընդհանուր այս ֆիլմը փորձնական ֆիլմ է եւ սիրողական ֆիլմ է, մենք չենք ասում, որ ամեն ինչ լավ է եղել, շատ թերություններ կան, բայց մենք հուսով ենք, որ այդ ֆիլմը, որը իսկական սյուժեն գրած է, այս երկու տարվա ընթացքում մենք դա իրականացնենք, որի սյուժետի մեկ մասը պետք է նկարահանվի այստեղ, մեկ մասը Թբիլիսում եւ որոշված Բաթումիում։ Իսկ ձեր փորձնական է, հուսով եք շատ մաշտիկ տեսնում տեսնենք ավելի պրոֆեսիոնալներ, սպոնսորներ են, ուղղամասի պրոֆեսիոնալներ, ուզեն են դաղոցը պատժեշկայիններ, ու լուրջ ֆիլմ ունեն, լուրջ, ու ախակել են ուզենք դաղոցը, մեջը խաղան։ Моем лице Нинуцминское общинное радио выражает вам большое спасибо, это ваша поддержка, и мы постараемся еще, и мы доказываем Радио Нож, что мы осуществляем очень много таких проектов, и мы даем возможность, чтобы наша община стала сильнее, стала больше развиваться. Радио Нор в моем лице, если вы продолжите фильм, будет спонсором продолжения вашего фильма. Зрители были в восторге от просмотра фильма, и некоторые из них выступили со словами благодарности. Также отметили, было бы лучше привлечь во второй части фильма больше женщин. Առաջին երկին, մենք շնորհակալություն այդենք նրանց, ովքեր ամեն մի ձայնի, ամեն մի բառի, ամեն մի հնչյունի համար գիշերներ են լուսած, տառապել են, 10-15 անգամ պրոբա են արել, որ մի նախադասությունը ճիշտ արտասանեն, ու այդ բոլոր մոնտաժային աշխատանքները, բոլոր այդ շարժումներ դուք նկատում էիք, որ այնտեղ բաց կադրի կողքին նաև գեղարվեստական կադրեր կան։ Ու դա խոսում է այն մասին, որ տղաները գնում են կերպավորման։ Սա դեռ ինտրիգան է, դեռ ֆիլմը արջևում է։ Մեր հետազոտները մի հետ որտեղ։ Ես էլ տեսնում եմ, որ բոլորները առաջ անգամ են բեն բարձրացել։ Իսկ առաջ անգամ բեն բարձրանալը դժվար է։ Ու մեր տղաները փառքով դուրս եկան այդ ասում ենք այդ իրենց նախաձեռնությանը, այդ իրենց հերապարարությունները, հալալ են ձեզանալի։ Շատ հաջողի է, գնացեք իր սյուժետով, ուրիշը դարձեն, բացի փորձի պակասից, նաև կար եղանակի անբարենպաստ պայմաններ, կինո ծվերայի պայմաններում եղան շատ սուղ պայմաններ եմ, որ նատանգած է, Նա գնում որ համաղային պայմաններում մյուս երկրորդ մասան է եւ երկրորդը որ ավելի լավ գտնի գենդերային հարցը դրեք եւ կանանց մասնակցությունը շատացնեք։ Ուզում եմ ամեն ինչ տեղ է կընկնի սխալների վրա եւ հաջորդ անգամ երևի ավելի լավ կլինի։ Շնորհավորում եմ տղաներին, ստացվել էր իրենց աշխատանքը։ Տպավորություններս սկզբնական շատ լավ էին։ Ես ճիշտն ասած սպասում էի, որ ավելի շատ
մեր բարբարով Ջավախյան գլնի, իմ կարծիքով սեփական կարծիքսը, որ ավելի համով կստացվեր ֆիլմը, քանստե ռուսերենով, անհասկանալի էր ճիշտ ասած ինչի ռուսերենով էին նկարը, բայց շատ լավ էր ու ամենակարևոր իրանք կարողացան ֆիլմը սկզբում լավ ներկայացնել, այդ ինտրիգը պահեցին ու ճիշտ ասած այսքան մարդ անսպասելի էր մեր այս պայմաններում, որ եկել էին դիտելու, ուրեմն դա նշանակում է, որ շատ սպասված էր ֆիլմը, տեսնենք երկրորդ մասը ինչպես կլինի, իրանց էլ շնորհավորում եմ, կարծում եմ սկզբի համար ստացվել էր ամեն ինչ։ Դժվարությունն անոր ասենք, քանի որ ասենք ոչ ռեժիսոր, ոչ ասենք բան, մենք մեր ուժերով վերանում, դժվարություն շատ էր գար, բայց տեսնենք դժվարությունները հաղթարելով ամեն ինչ երած է, սա նորմալ։ Ու մենք շատ ուծ ենք խաղանք գինոնների մեջ, Երևանը, Հայաստանը շատ շատեր ենք խաղցե։ Ու դեղակը հրավիրեցին մեզի, մեր դեղակը, հերոնք որ ասկսել էին հանել է գինոն։ Շատ ողջունելի որ դեղակը հանել են այսի բանը, զարոյեն են ասկսել իրենց իրենց ուժերով, մենք ադեղոցը որպես պատերշկա, եկել էլ ենք ասկինոյի մեջ։ Как говорит монтажист фильма Гарик Бадоян, ихние надежды оправдались, даже больше, чем они ожидали. Как отметил Гарик, конечно же, были трудности, но они преодолели эти трудности, потому что все они с любовью отнеслись к этому делу. А трудности были связаны в основном с техникой. Շատ լավ էր, որ կերցանք ցույց տալ մեծ էկրանի հանել, թե դեմ արդեն երևի համարվի գ մեծ էկրան ինքը, ճիշտ է Բագդանովկի պայմանում, Բագդանովկի կինոթատրը, ինքը արդեն համիշխոր կինոթատրը մեր անունը հանեց, ինչ որ տեղ բաներ ապաձերկա հետ կան է, մեր հերթենը մենք կինոթատրը աշխատուսենք, դիգե երկրորդ ցամթեն ես որպես պլյուս կտեսնեմ, ասենք այս ձևի մարդ կինոթատրը հավաքվիր, հավասով կինոն աշեր, ես չգիտեմ, մեծերեն է, 20 օր մեմե են սովետի վախտ, հնդկականի վախտ է եղե, որ շատ ասենք հետաքրքիր սերիալներով վախտ հավաքվել են, դիգ մեզի ավելի ոգևորեց, ավելի ողջունելի է։ Կինոյի շարունակություն գելլի անպայման, մենք պլանավորել ենք անել այս գամարը, այս կարում արդեն սկսել սյոմքները ու արդեն ավելի, եթե ինչքան որ հին կինոյին վերասեխալներ ունենք, ավելի կադրելագործված ձևով, ավելի գործին ավելի ինչ-որ պրոֆեսիոնալ ձևով մոդելավոր։ Առաջինը պայմանն է, որ անհրաժեշտ է ժողովուրդը էլի նույն ձևի մեր կուրտներնին, մեր մեծերը մեզ ինչպես Ադամ Այվազյանը, որ իրենք հավասով խաղան առաջ երթին, երկրորդն է արդեն էլի ինչ-որ տեխնիկական հարցերի խնդիր, այսինքն կամերա ըղնի, միկրոֆոն ըղնի եւ ինչ որ լավ համբյուտեր։ Եթե մարդ հայտնվի վերնոր ուզենա մեզի օգնել, աջակցել, իհարկե, բնականաբար ավելի ամեն ինչում որակը լավ կլինի։ Продолжение фильма будет сниматься через месяц и обещает зрителю быть более интересным.